Առողջապահության նախարարության ուղղաթիռը բազումի լեռներից Երևան է տեղափոխում հրդեհից վիրավոր հրշեջին։ Այսօր առավոտյան բազումի լեռնաշղթայում հրդեհ է բռնկվել, այն մարելիս այրվածներ ստացած մյուս 22-ամյա հրշեջը, որ նաև ապրիլյան քարորյա պատերազմի մասնակից էր, տեղում մահացել է, նա փրկարար էր աշխատում մոտ 5 ամիս։ 14:00-ին տեղեկատվություն ստացանք, որ Քամուշ գնացումից երկու հրշեջ հայտնվել են հրդեհի ճիրաններում, մեկը տեղում ստացած այրվածքներից մահացել է, մյուսը կարողացել է դուրս պրծնել հրդեհից և տեղափոխվել է Վանաձորի բժշկական կենտրոն։ Արդեն Երևանի այրվածքաբանական կենտրոնում գտնվող հրշեջ Էդգար Հովանիսյանի վիճակը ծայրահեղ ծանր է, նրան վիրահատում են։ Այրվածքների ընդհանուր տոկոսը բնութագրվում է մոտ 50%, որից 10%-ը շնչում են իրենց այրվածքն են։ Այրվածքներ ստացած հրշեջին այս պահին մի քանի տեսակի բժշկական օգնություն է անհրաժեշտ։ Առողջապահության փոխնախարարը հավատացնում է, եթե կենտրոնի գործառույթներից դուրս օգնություն պետք լինի, կապահովեն։ Նույնիսկ կենտրոնի պրոֆիլային ուղղվածությունից դուրս միջամտությունների կարիք առաջանալու դեպքում, նաև զգուշացված են համապատասխան բժիշկ մասնագետները, կհրավիրվեն կենտրոն և կարվի ամեն ինչ մեր գործընկերոջ կյանքը փրկելու առողջությունը վերականգնելու համար։ Բազումի հրդեհը դեռ շարունակում է կուլ տալ խոտած ազգույթը, արդեն 10 հեկտարից հասել է 50 հեկտարի։ Այդ հրդեհից մահացած 22-ամյա հրշեջի մահվան հանգամանքները ու պատճառները կքննեն, հայտնում է արտակարգ իրավիճակների փոխնախարարը, բայց հիմա դրա մասին խոսելու ժամանակը չէ, կորուստ ունենք։ Եվ քննություն կլինի, եւ ժամանակը չի, եւ բարոյական չի։ Լիլիթ Սարգսյան, Աննա Հովանեսյան, Հովանես Իշխանյան, Հայլուր։